Երկար տարիներ դուք պահանջարկ ունեցող հեռուստահաղորդավարներից եք եղել, բայց ստեղական ժամանակ է արդեն ձեզ էկրաններին չենք տեսնում։ Ներկայումս ինչ զբաղվածություն ունեք, ինչով եք զբաղված։ Նախնել ջան, շնորհակալություն հրավերի համար, սա մեր երկրորդ հարցազրույցն է ընդհանրապես եւ ինչպես առաջինը, կարծում եմ այսօր էլ հետաքրքիր հարցազրույց պետք է տեղի ունենա։ Այո, համամիտ եմ, երկար ժամանակ էկրաններին չեմ երևում, բացառությամբ որպես հյուր հրավերվում եմ այս կամ այն հաղորդմանը, դա է լինում։ Բայց հավատացեք, որ իրոք շատ կարոտում եմ եթերը, շատ կարոտում եմ հաղորդումները և ընդհանրապես նորին գերազանցություն, հեռուստատեսությունը կարոտում եմ։ Այսօր համենայն դեպս գիտեք ինչ, երբեք չեմ սիրել ձեռքերս ծալած նստել, միշտ, եթե նույնիսկ տարիների ընթացքում եղել է, որ դադար ենք ունեցել, եթերի չենք աշխատել, բայց էլ ինչ-որ մի գործ գտել եմ իմ համար և անպայման բանով զբաղվել եմ։ Այսօր նույնպես շարունակում եմ զբաղվել և համերգային գործունեությամբ, լինի դա պետական համերգներ կամ ինչ-որ կորպորատիվներ, մասնավոր համերգներ, ինչու՞ չէ, հարսանյաց հանդեսներ վարելով հրավիրում են հաճախ և բացի դրանից դպրոցում եմ աշխատում որպես լրատվական կենտրոնի ղեկավար, Պուշկինի ավան դպրոցում, բոլորը դրա մասին գիտեն և ղեկավարում եմ Քոտեսախցիկը լրագրողական օպերատորական ստուդիան դպրոցում, երեխաների հետ աշխատում ենք։ Բոլորովին վերջերս կրթության և գիտության նախարարության պատվերով մրցույթ են հայտարարել, պատրաստեցինք երեխաների հետ 5 րոպեանոց փոքրիկ տեսաֆիլմ, որը նվիրված էր այս fake edge-երին և ընդհանրապես այն բացասական երևույթներին, որոնք որ տեղ են գտել համացանցում։ Երեխաները իրենք պատրաստեցին տեքստերը, իրենք ներկայացրեցին, դե ես էլ իմ կողմից նկարանեցի և մոնտաժեցի այդ ամենը, ներկայացրել ենք, մրցույթի տենանք առաջ աստված ինչպես կլինի։ Դա իմ այսօրվա գործունեությունն է, որ զբաղվում եմ, համացանցում եմ բավական ակտիվ, արձագանքում եմ շատ-շատ երևույթների, ընդհանրապես չունեմ իհարկե ոչ իմ բլոգը, այսպես ասած, ոչ որևէ կայքում աշխատում եմ, բայց հաճախ եմ անդրադառնում, գրում եմ հոտվածներ և արձագանք եմ ունենում, այդ հոտվածները իրոք արձագանք են ունենում։ Բացի դրանից համագործակցում եմ Մոսկվայի հետ։ Մոսկվայում կա մի խումբ երիտասարդների, որոնք շատ ակտիվ մասնակցում են և համերգային գործունեություններին, և ընդհանրապես քաղաքականությանը, կա այնտեղ մի շատ երիտասարդ բլոգեր, Ռաման Բաղդասարյանը, որի հետ մենք շատ ընկերացանք, նաև վարում է համերգներ նույնպես և ամենը բլոգերը։ Երևի թե ես կարող եմ ասել, որ այսօր Ռուսաստանում նա գերազանցել է ցանկացած լրատվական միջոցի Հայաստանի թեմաներով այդ ինֆորմացիաներով։ Օրվա ընթացքում նա մի քանի անգամ անդրադառնում է և մտնում է լայվ, մեկնաբանում է շատ երկար ժամանակ տվյալ ինչ-որ որևէ երևույթ և ստատուսներ է գրում բավական մեծ և բավական սուր։ Սա իմ գործունեությունը և կարծում եմ, որ գոհ եմ այդ գործունեությունից, սակայն էլ եմ ասում, ես կուզեի զբաղվել իմ մասնագիտությամբ առաջին հերթին, այն ամենով ինչով զբաղվել եմ 35 տարի։ Այ հետաքրքիր է, ոլորտի արհեստավարժներից եք, այդ եթերային դադարը ինչով պայմանավորված, փակվեցին հեռուստաընկերության դռները ձեր առջև, թե ինքներդ որոշեցիք հեռանալ։ Մեր անձամբ մեր եթերային դադարը, ցավոք սրտի բախվել է քաղաքականության առաջին հերթին և դիլետանտիզմին։ Ես միշտ ասել եմ ու կասեմ, որ վերջին 30 տարվա բացառությամբ որևէ ինչ-որ մի առանձին հաղորդաշարերի, այդ թվում նաև այո մեր երրորդ ալիքի, էլի կային շատ-շատ հաղորդաշարեր, որտեղ ղեկին կանգնած էին իրոք փորձառու լրագրողներ, փորձառու հեռուստատեսային աշխատողներ, բացառությամբ դրանց իրոք ցավոք սրտի կամաց-կամաց սկսեց դիլետանտիզմը առաջ գալ, սիրողական արվեստը առաջ էր գալիս և դա կործանեց հեռուստատեսությունը։ Գլամուր հասկացողությունը կործանում է հեռուստատեսությունը, որն այսօր էլ է տիրում հեռուստատեսությունում։ Ասենք մի շատ լուրջ հաղորդմանը կարող են մեկնաբանել այդպես ղեկավարությունը, ասել բերեք այսից վարողին փոխենք, մի հատ գլամուր աղջկա բերենք, հեռուստատեսողին դա պետք է, ոչ, դա հեռուստատեսողին պետք չէ, հեռուստատեսողին պետք է հաղորդումներ, որոնք կրթեն սերունդներ առաջին հերթին։
որպեսի վաղվա մեր երեխաների համար մենք չամաչ ենք։ Ես իմ երեխաների համար չեմ ամաչում, որովհետև ես կարողացել եմ տալ իմ երեխաներին։ Եթե այսօր իմ երեխաները տեսնում են մի հատված ինչ-որ մի թեկուս ֆիլմից, դա լինի և խորհրդային, և հայկական ֆիլմ որևէ, այսինքն արժեքավոր ֆիլմեր, մասին է խոսքը, նրանք անպայման նախ գիտեն ինչ ֆիլմ է, երկրորդը շարունակում են այդ ֆրազը, ինչ որ այնտեղ ասվում է, այսինքն նրանք ստացել են այդ կրթությունը, գրքի անունն է տալիս, նրանք գիտեն այդ գրքի մասին և այսօր էլ շարունակում են կարդալ։ Հսկայական գրադարանն է, մեկ էլ գալիս են ասում, մենք Նիցշե ունենք, պահանջարկը կա իրենց մոտ կարդալու, և ես շատ կուզեմ, դա պետք է դա սիրակի հեռուստատեսությունը առաջին հերթին։ Դե սովորաբար հեռուստաընկերությունների ղեկավարները ասում են, մենք գնում ենք պահանջարկի հետևից։ Ընդհանրապես, բայց դուք ճիշտ եք գտնում, այդ պահանջարկը պետք է ձևավորի հեռուստատեսությունը, հեռուստատեսությունը պետք է ձևավորի հեռուստադիտողին։ Բազմիցս լսել եմ այդ արտահայտությունը, հեռուստադիտողը սա է, ուզում սա ենք տալիս, ոչ, դուք իրավունք չունեք տալու այդ ամենը, ինչ որ դուք տալիս եք հեռուստադիտողին, որովհետև հեռուստադիտողը չպտի թելադրի, դուք պետք է ճաշակ թելադրեք հեռուստադիտողին առաջին հերթին, ինչպես ճաշակ թելադրում էր ժամանակին խորհրդային հայկական հեռուստատեսությունը, այո, առանց ամաչելու ասում եմ, խորհրդային հայկական հեռուստատեսությունը, որը ավելի ազգային էր, քան այսօրվա հեռուստատեսությունը, ճաշակ էր թելադրվում, վերլուծում էին, վատ և լավ հաղորդումներն էին վերլուծում։ Ամեն անգամ շաբաթը մի անգամ գնում էինք, ռադիոյում կախած էր շաբաթվա լավագույն հաղորդումներ, անունները գրված էր, կողքն էլ շաբաթվա վատ հաղորդումներ, և այդ վատ հաղորդումների հեղինակները ամաչում էին նույնիսկ դուրս գալ իրենց սենյակներից, ու դուք հասկանում էին, որ իրոք գնահատականը ճիշտ է։ Յուրախություն մեջ շատ քիչ էին այդ վատ հաղորդումները, իսկ լավ հաղորդումները իրոք խրախուսվում էին։ Նելջան, առաջարկներ շատ կան, ցանկություններ շատ կան, առայժմ ես չեմ տեսնում հեռուստատեսություն և հեռուստատեսային ղեկավարներ, որոնց մոտ ես կարող եմ վերադառնալ։ Միջև այս դաշտը չմաքրվի, ես չեմ վերադառնա հեռուստատեսություն։ Առաջինը, երկրորդը, թող մեծամատություն չլինի, ես չեմ ցանկանում միայն վարել հաղորդում, ես հաղորդում վարելու եմ, բայց մեր սերունդի ներկայացուցիչները այսօր պետք է կանգնեն հեռուստատեսության գլխին, լինեն ղեկավար օղակներում, ինչու՞ չէ, որովհետև մենք մեր գիտելիքները ցիրուցներ ենք տալիս, սկորցնում ենք, չենք կարողանում փոխանցել ոչ մեկին, իսկ գիտելիքը մենակ պրակտիկան չէ այն, ինչ որ հաղորդում ես վարում, դա էլ է անհրաժեշտություն, բայց գիտելիքը առաջին հերթին հեռուստատեսության այդ հսկայական մեխանիզմը 3000 հոգուց ավել մարդ էր աշխատում հեռուստատեսությունում և ռադիոյում մեր ժամանակ, հետաք էր հեռուստատեսությունը, մարդիկ իրար հետ խոսում էին, իրար հետ շփվում էին, իրար հետ խորհուրդ էին հարցնում, իրար շնորհավորում էին, իրար ցավակցում էին վատ հաղորդման դեպքում, այսօր ես եղա հեռուստատեսությունում, եղա ասելով, նկատի ունեմ երևի մոտ մի տարի առաջ էր այդ պատմությունը, վերջին տարիներին ես սև ցուցակի մեջ եմ չեն հրավիրում։ Պաստորեն, այդ սև ցուցակ ասացի գոյություն։ Իհարկե գոյությունն է, իհարկե գոյությունն է։ Եվ այդ գոյությունն է, և մարդիկ շտատով մարդիկ գոյությունն են, որոնք լայքերն են հաշվում իրենց դեմ գրված հոտվածների, և գրանցում են, թե ով է լայք դրել, կա այդ ամենը կա, և ոչ միայն հանրայինում, ամեն տեղ կա այսօր այդ ամենը։ Եվ մի խոսքով, ես նկատեցի նույն հանրայինում այն ժամանակ, որ հին աշխատողները, բարի հին հայկական հեռուստատեսության աշխատողները, որոնցից շատ քիչ են մնացել այսօր հեռուստատեսությունում աշխատող, շատ հանգիստ իրենց համար կանգնած զրուցում էին, բանով էլ տեսակ ոնց որ իրենց տանը չլինեին այդպիսի տպավորություններ, բայց դա իրենց տունն է առաջին հերթին, բայց գնում էիր, անցնում էիր մյուս սենյակներով կամ ասենք միջանցքներով, տեսնում էիր ճող ամեն ինչ է, բան իրենք այնպես գլամուր տեսքով անցնում են, չի կարելի, հեռուստատեսությունը չի սիրում նման բաներ, գիտեք ինչ, այդ արտաքինով չի, մի ժամանակ սովետական տարիներին կար մի հատ լավ հասկացողություն, թող չնեղանան ինձանից սիրիա հայերը, և ընդհանրապես պարզապես այդպիսի արտահայտություն կար, ասում էին սիրիական բամբանյեր կա, այսինքն ինքը արտաքնապես շատ գեղեցիկ էր, նայում էր, ասում էր վայ էս ինչ համով, բացում էր մեջը փտած, ուտելու բան չէր, այ հիմա հեռուստատեսությունը արդեն երկար տարիներ այդ տեսքը, նայում ես
վերանորոգված, ամեն ինչ, սիրում, բայց բովանդակություն չկա, ոչ մի տեղ, ամեն ինչը բեյջերի մեջ չի, ամեն ինչը վերանորոգումների մեջ չի, վթարապես ամեն ինչ այդ տեսքի մեջ չի, բովանդակություն դուք տվեք, դուք տեխնիկա ունեք, հզոր տեխնիկա ունեք, բայց մենակ տեխնիկան օգտագործելով բովանդակություն էլի չեք ստանա։ Ասել եմ բազմիցս ու կասեմ Նելի ջան, եւ հերոստատեսություն, եւ ընդհանրապես մեր երկրում առաջին հերթին մենք կհասնենք մեծ հաջողությունների, եթե լինի սինթեզը։ Միշտ ասել եմ, երիտասարդ սերնդի սինթեզը միջին եւ ավագ սերնդի հետ։ Միայն երիտասարդությունով երկիր չես կառուցի։ Պարոն Քոչարյան, հեղափոխություն, իշխանափոխությունից հետո էլ հանրային հեռուստաընկերությունում վերջերս կադրային մեծ փոփոխություններ եղան։ Ինչպես դուք եք ասում։ Որտեղ եղան։ Հանրային հեռուստաընկերությունում։ Ինչ փոփոխություն եղել։ Շատ մարդիկ դուրս մնացին հանրային։ Ահա դուրս մնալը հասկացանք, բայց ընդունելը ես չգիտեմ, ես չեմ ընդունում այդ ընդունվածներին, այո, իհարկե հետևում եմ, եւ չեմ ընդունում ես դա։ Դե ես չէի ասի, որ ամեն նոր եկողն է փոխում, այնտեղ դեռ վերին խավը չի փոխվել, երբ որ վերին խավը փոխվի, կտեսնենք թե ովքեր կլինեն մնացածը։ Իսկ սա պարզապես ինչ որ խաղեր են գնում, որը որ շատերի համար անհասկանալի է, ինձ համար էլ է անհասկանալի, ինչու պետք է ասենք մի հեռուստաընկերությունից մեկին լրագրողին բերեն այստեղ, ինչով է այն հեռուստաընկերությունը վատ եղել կամ այս լավն է իր համար, որ բերում են այստեղ։ Հասկացանք, որ սա հանրային է, բայց իմաստը չեմ հասկանում, ինչն է պատճառը, ինչ որ քաղաքական խաղեր են տալիս այնտեղ, հասկանում եք, այս վերջերս մի ստատուս էր գրել նույն ռոմանը, կարդացի, այն մարդկանց մասին, ովքեր որ շատ հմտորեն կարողացել են մտնել այս իշխանությունների շարքերը եւ ներսից քանդել, այդպիսիները շատ են։ Հիմա նույնը կատարվում է հերոստատեսություններում, գնում ես տեսնես, օ, բոլորը գոռում են, լուրերով տալիս են, ամեն ինչ բան շատ օբյեկտիվ, այո, վարչապետը այսպեսի, բայց ես երբեք նրանց չեմ հավատում, որովհետև նույն բանը իրենք արել են ընդամենը մի տարի առաջ, նախորդ իշխանությունների ժամանակ, նույն բանը իրենք արել են այն իշխանությունների ժամանակ էլ։ Լրատվությունը մեզ մոտ միշտ եղել է միադեմ, այդպես էլ շարունակ, այդպես էլ կա առայժմ, ինչպես պետք է իրանց, ինչ է օգուտ է իրանց, այդպես էլ իրանք կմեկնաբանեն, նույնիսկ հարցազրույցների ժամանակ նույն հատվածներն են գնում բոլորի մոտ, չգիտես ոնց։ Պարոն Քոչարյան, մեծ այսօր հանրության մի մեծ մասի համար օբյեկտիվություն կոչվում է այն, որ գովեն արդեն նոր եկած իշխանությանը ու որևէ սխալ նրա կողմից չտեսնեն։ Համամիտ չեմ, որովհետև գովելով երկիր չես կառուցի։ Գիտեք ինչ, պետք է այնուամենայնիվ նկատել և թերությունները, եթե ասում եմ, եթե ընկերոջը չասես, որ դու այս բանը սխալ ես անում, ուրեմն դու իր ընկերը չես, դու իր թշնամին ես, բայց օբյեկտիվ ասես, հասկանալով ասես։ Այսօր մեր լրագրողները միջև զրուցել է, ես մի օրինակ բերեցի, հիմա ուզում եմ կադրում ասեմ, նայում եմ, ասենք դատարանից գնում է ուղիղ եթեր, կամ ասենք ազգային ժողովից կամ կառավարությունից գնում է ուղիղ եթեր, լրագրողները կանգնած է, ասենք մի նախարար կամ ասենք մի փաստաբան, մեկնում է, հարցազրույց է տալիս, չորս կողմից փեթակի պես սենց կանգնել են, սենց մեղուների պես չորս կողմից կպել են, միկրոֆոնները դեմ են տվել, նայում ես, դեմքների արտահայտություն չկա ընդհանրապես, իրանք տեղ չեն, ներկա չեն, միկրոֆոնն մենակ ներկա, էլ չեմ ասում նրա մասին, մեկ էլ վերջում արդեն հարցազրույցը վերջանում է, մոտենում է այսպես կոչված, ինչպես արդեն ասացի, մի գլամուր լրագրողուհի, անտարբեր մեկնում է այդ միկրոֆոնը և անտարբեր դեմքով նայում է, թե ինչ է հաջը, չորս կողմը կատարում, մեկ կողմից մոտենում է մի ուրիշ, ասենք մի մուրուքավոր լրագրող, նույն ձևով անտարբեր դեմք, ներեղություն, ինչու եք վիրավորում այս մասնագիտությունը, սա շատ հին մասնագիտություն է, նույնիսկ կատակով ասում են, որ սա երկրորդ մասնագիտությունն է։ Շատ հաճախ ցավոք սրտի այս երկրորդ մասնագիտությունը դառնում է առաջին մասնագիտությունը, ցավալի է այդ ամենը, չի կարելի այդպես, լրագրողությունը դա շատ լուրջ մասնագիտություն է, աշխարհի առաջ լրագրողներ են եղել, որոնք իրենց անունը թողել են, գիտեք ինչ, եթե ասենք լավ լրագրող, այսօր ես հաճույքով օրինակ հիշում եմ Ռոբերտ Մավիսակալյանին, փայլուն լրագրող, փայլուն հարցազրույցներ էր անում,
Եվ այսօր, որ ես տեսնում եմ շատ շատերին, որոնք փորձում են կրկնօրինակել Ռոբերտ Մավիսակալյանին, նույնիսկ ձայնի երանգներով, երբ որ իրենք վարում են թոք շոուներ կամ ինչ-որ բաներ, ծիծաղս գալիս է. Չեմ կարծում, որ Ռոբերտ Մավիսակալյանին այդ մարդիկ չեն տեսել. Տեսել են և շատ լավ էլ գիտեն, թե ով է եղել նա և ինչ կալիբրի լրագրող է եղել. Եվ ընդհանրապես շատ-շատ, այն ժամանակ ես հիշում եմ խորհրդային տարիներին Ռոբերտ Մավիսակալյանը, Արտեմ Սարգսյանը և Ստեփան Կարպիչը Պողոսյան վերնախագահ երեքով հաղորդաշար նախաձեռնեցին հայ ժողովրդի պատմություն, որտեղ ներկայացրեցին ցեղասպանության ամբողջ պատմությունը։ Եվ ինչ եք կարծում, խորհրդային տարիներին այդ հաղորդումը արժանացավ պետական մրցանակի։ Այն սկզբում, որ ասում էի խորհրդային հեռուստատեսությունը ավելի ազգային էր, այս սա ի նկատի ունեի։ Շատ-շատ հաղորդումներ կային, որոնք որ իրոք ազգային ոգով էին դաստիարակում մեր երիտասարդ։ Դեն դրա համար էլ մենք այսօր այսպես ենք դաստիարակվել բոլորս մեր սերունդը։ Եվ շատ կուզեմ էլի, որ շարունակվի սա մեր երիտասարդների մոտ։ Պարոն Քոչարյան, ձեր ֆեյսբուքյան էջում նկատել եմ, որ դուք հեղափոխության շրջանում, այս իշխանափոխության ընթացքում, բավական, նաև այդ ընթացքում եք բավական ակտիվ ու կողմնակից էիք, կարծեք թե այս ամեն ինչին։ Հետաքրքիր է ձեր սպասումները ինչքանով արդարացան ու կամ բաց թողումներ նաև, որ դուք նկատում եք ընդհանրապես։ Չէ, ասի առաջին օրվանից, բայց մի քանի օր մոտ, մի շաբաթ անցել էր արդեն, երբ որ արդեն Ֆրանսիայի հրապարակից տեղափոխվել էին արդեն դեպի Հանրապետության հրապարակ, մենք սկսեցինք, մենք ասելով ես նկատում եմ մեր ընտանիքը, ամբողջ ընտանիքով արդեն այնտեղ էինք, հրապարակում էինք ամեն օր։ Եվ սպասումները շատ մեծ էին և ես կարող եմ 100%-ով ասել, որ շատ-շատ սպասումներ իրականացան, քանի որ առաջին հերթին ես տեսա մեր ժողովրդի դեմքին ժպիտ փողոցում։ Բոլորի դեմքի, ես այդպիսի բան չէի տեսել, որ բոլորը ժպտան քայլելուց, բոլորը միմյանց հանդեպ լինեն այնպիսի ջերմ հարաբերություններ լինեն միմյանց հանդեպ, ուստի հարազատներ կամ բարեկամներ լինեն միմյանց։ Իրար չէին ճանաչում, մարդիկ մոտենում էին, զրուցում էին, կարծիք էին իրարից հարցնում, ժպտում էին, հրավիրում էին իրար, ասենք մի բաժակ բան խմեն իրար հետ կամ սուրճ կամ ինչ-որ, թեկուզ օղի խմեն ինչ-որ։ Բայց իհարկե դա չի ամենակարևորը, դա շատ կարևոր է, որ մարդկանց տրամադրությունը փոխվեց, կարևորն այն է, որ մենք ստի աշխարից հեռացանք վերջապես, ստի և թալանի աշխարից։ Ցավոք սրտի հայ ժողովուրդը կարող է ասել, որ 30 տարվա իր կյանքը, շատերը ասում են 20 տարվա, ոչ, ես ասում եմ 30 տարվա, 30 տարվա մեր կյանքի վրա խաչ քաշվեց, մենք կորցրեցինք այդ 30 տարին։ Իսկ ընդհանրապես ես շատ ուրախացա մի կողմից, որ երիտասարդություն եկավ իշխանության, շատ մեծ հավատով էի, բայց այո, ժամանակի ընթացքում զգացի, որ փորձի պակասը կա, հենց այդտեղ է, որ նորից ուզում եմ ասել, որ այդ երիտասարդությունը պետք է, նախ այդ ես հասկացա, որ սա ժամանակավոր, ինչպես կառավարություն էր, այսպես ասած, ես հույս ունեմ, որ դեռ ընտրություններից հետո նոր ձևավորված կառավարությունը, որը ի դեպ արդեն տարիքով ավելի մեծ է հիմնականում, ես տեսնում եմ ավելի այդքան երիտասարդ չկա մեջները, ավելի փորձառու մարդիկ կան, եւ դա շատ կարևոր է։ Այնուամենայնիվ հաշվի կառնեն մեր սերունդը, ես չեմ ասում ինչ որ բարձր պաշտոններ եմ հավաքնում, չէ, ես ուզում եմ պարզապես օգնած լինեմ իմ երկրին, օգնած լինեմ իմ կառավարությանը, որպեսզի կարողանանք այս ամենը ոտի կանգնեցնել։ Այնքան պրոբլեմներ, այնքան բաներ կա, այսօր քննադատում են Հայկին Մարության։ Մի հատ գնացեք տեսեք Հայկը Մարության միջև ժամը քանիսն է լինում, ես դա գիտեմ, քաղաքապետարանը միջև քանիս, միջև գիշերվա 3-4-ը լինում է քաղաքապետարանում աշխատում է, ու իրոք աշխատում է։ Փայլում է Երևանը, գիտեք ինչ, բացի հիմա փայլում է Երևանը, այնքան սանիտեկ ասեցինք, որ երևի սանիտեկն էլ ամաչեց, և քաղաքապետարանն էլ ինչպես պետք է երևի խոսեց իրենց հետ, և գիտեք ինչ, երեք, ասենք Ջրվեժից գալիս էինք ավտոմեքենայով, ես նայում էի աջ ու ձախ, քաղաքը փայլում էր, աղբաման չկար, որի մեջ աղբ լիներ, ես տենց բան չէի պատկերացնում։ Ես չգիտեմ դա որտեղ են նկարում, չգիտեմ, ասում եմ Ջրվեժից գալիս էինք, մի տեղ միայն այդ հեքիաթ այգին, որ կառուցել են Լամպերի գործարանի կողքը, աղբաման կար, որի կողքը ցելոֆաններով լցրած էր աղբ,
հարգելի երևանցիներ, քննադատում եք քաղաքապետին, դե ուրեմն ինքներդ ձեզ էլ քննադատեք։ Մարդիկ ամեն ինչ անում են, որպեսզի քաղաքը մաքուր լինի։ Ինչ եք խոզի պես այդ ամենը լցնում կողքը, եթե աղբամանը կա այնտեղ։ Ուրեմն հետևեք եւ սիրեք ձեր քաղաքը։ Միջալից ասեմ, այս սովորությունը միշտ եղել է մեզ մոտ։ Միշտ համեմատել եմ, գիտեք ինչի հետ, մարդիկ որ ասենք վերանորոգում են իրենց տունը եւ իրենց մուտքի մոտ այսքան տեղը մետլախ են անում։ Սա է իմ տարածքը, այնտեղ ինչ ուզում եմ լինի։ Այդ հոգեբանությունը կա ցավոք սրտի մեզ մոտ, բայց այդ հոգեբանությունը կամաց-կամաց անցնում է, ոնց որ ես նկատեցի, որովհետեւ մարդիկ որ տեսնում են իրոք մաքուր քաղաքը, շատերը ջ Ստեփանակերտը, ի՞նչ մաքուր քաղաք է։ Եվ դա գալիս է Ստեփանակերտցիներից առաջին հերթին, ոչ թե քաղաքապետից Ստեփանակերտի։ Ես չգիտեմ այնտեղ ոնց են մաքրում, ի՞նչ են անում, բայց ամենայն դեպս իմ աչքի առաջ քամի բարձրացավ եւ պլաստիկե շիշը դրած էր, քամին տարավ այդ աղբարկղի վրա այդ պլաստիկե շիշը, երիտասարդ տղա վազելով ընկավ այդ շշի հետևից, վերցրեց եւ բերեց նորից տեղը դրեց։ Մեզ մոտ այդպիսի բան ես չէի տեսնա։ Հիմա կարող է տեսնեմ, չգիտեմ։ Եվ նույն ժամանակ այսօր գիտեք ինչ, ես առիթ եղավ, պարզապես ցավոք ես չէ, մոռացա հարցնեմ, ես Մոսկվայում հարցազրույց վարեցի Օսիպյանի հետ, ոստիկանապետի այնտեղի լոֆտում, եւ այդ հարցը ուզում էի իրեն տալ, մենք երբ ենք ունենալու պորտաբույսների դեմ մի հոդված կամ չգիտեմ ինչ, դրանք շատ են ու ցավոք սրտի դրանք դեռահասներ են հիմնականում, երիտասարդներ, որոնք կարող են առավոտից գիշեր նստել բակում, բեսետկա կոչվածում եւ ինչ-որ անհասկանալի ձայներ հանել, բացականչություններ, նստել ծխել, ինչ-որ կոկակոլա սուրճ խմել, գորգորալ, հաշվի չառնելով, որ մարդիկ են բնակվում 11 մուտքանի շենք է կամ ինչ-որ բան։ Այդ դրանց դեմ ժամանակին գոյություններ թաղային հասկացողությունը, որը ժամանակ առ ժամանակ գալիս էր եւ նման տեղաներին կարգի էր հրավիրում։ Հիմա այդ ինստիտուտը այդքան չի աշխատում թաղայինների եւ չի էլ աշխատել այս վերջին տարիներին։ Թաղայինը մենակ գալիս էր ինչ-որ այն հարցերի ժամանակ, երբ որ գիտեր, որ մեջը օգուտ ունի այն ժամանակ։ Հիմա ընդհանրապես չի գալիս առայժմ, չգիտեմ։ Նաև ինձ հետաքրքիր է մշակույթի նախարարության հետ կապված, հա, որոշվեց, որ մշակույթի նախարարությունը մի շարք նախարարությունների հետ օպտիմալացվելու է, մենք այլևս նախարարություն չենք ունենալու, որպես առանձին կառույց։ Ո՞նց եք վերաբերվում։ Ինչ մեղք ենք, թե չէ մինչև հիմա նախարարություն ունեցել ենք, որ հիմա չենք ունենալու։ Ես գրել էի, մի հոդված էի գրել Facebook-ում հենց այդ թեմայով եւ հիշեցի մի բան, այսինքն հիշեցի որն է, բացեցի կառավարության էջը, որպեսզի տեսնեմ կառավարության էջում, դեռ այն ժամանակվա ստեղծված էջում այն տարիների, դեռ ոչ մի բան այդ, այդ բաժնում փոխված չէր, թե եւ զարմացա, գրված է մշակույթի նախարարություն եւ չգիտես ինչու այդ մշակույթի նախարարությունը սկսվում է 1990 թվականից։ Այսինքն մինչ այդ մենք չենք ունեցել մշակույթի նախարարություն, պարզվում է։ Մենք չենք ունեցել Պարսամյան, մենք չենք ունեցել վերջի Աստվածիմ, ուի Մելիքու Անջանյան հյուրան վերջի նախարար, որ այդ անցումային շրջանը, Արաքելյան Գուրգեն եւ այլն, գիտեք ինչ, նախարարներ են եղել, որոնք իրոք մշակույթ են պրոպագանդել, մշակույթ են կազմակերպել, ոչ թե ղեկավարել։ Միջանկյալ մի նախարար ունեցանք, դա Լուսահոգի Պերժ Զեյթունցյանն էր, որը հրաշալի անձնավորություն, փայլուն դրամատուրգ, բայց շատ կարճ ժամանակահատված ինքը նախարար եղավ եւ ինքը չէր կարող նախարար լինել, որովհետեւ ինքը ղեկավարել չգիտեր, ինչպես պահանջվում էր։ Պահանջվելուց նախարարը պետք է ղեկավարի այդ բնագավառը, ոչ, միշտ ասել եմ, պետք է կազմակերպի, ոչ թե ղեկավարի։ Ղեկավարելով երբեք ոչինչ բնագավառի չես հասնի։ Եվ այդպես նախարարների շարք էր գրված, բոլորի անունները, ընդ որում մի շրջան էլի մենք ունեցել ենք, ես էլ եմ հիշում, բոլորս էլ հիշում ենք, երիտասարդության, սպորտի եւ մշակույթի նախարարություն, էլի միացված են եղել այդ երեք նախարարությունները եւ դրանից ոչ մի բան ոչ փոխվել է, ոչ ավելացել է, ասեմ ձեզ։ Հիմա նորից ուզում են միացնել այս նախարարությունները եւ քանի որ եղավ արդեն երթման արարողությունը նախարարների, ես տեսա, որ կրթության եւ գիտության նախարար Արայիկ Հարությունյանը այնուամենայնիվ մնաց կրթության եւ գիտության նախարար, եւ դա ուրախալի է։
ես բոլորովին ցանկություն չէի ունենա, որպեսզի կրթության և գիտության նախարարությունը միացվեր մշակույթի նախարարությանը։ Դրանք երկու հզոր բնագավառներ են, որտեղ շատ անելիքներ կան, մանավանդ կրթության հարցում։ Մշակույթ, ես օրինակ դեմ չէի լինի, եթե, չէ, նախարարությունը թող մնար, բայց դեմ չէի լինի, եթե կրթության և գիտության նախարարությունում լիներ մշակույթի վարչություն առանձին, որովհետև այսօր դպրոցներում ամենտեղ անհրաժեշտ է այդ մշակույթը։ Մշակույթը միայն այն բանով չէ, որ վարչապետը ասում է նկարը սիրեն, աներով բերենք, բան, դպրոց, բան, չէ, դա չէ միայն։ Մշակույթը այն է, որ առաջին դասարանից պետք է այդ երեխայի գլուխը մտցնես, որ դու հազարավոր տարիների մշակույթ ունեցող ազգի ներկայացուցիչ ես։ Ումենակ սերիալ չի որ։ Այո, սերիալ չկա ընդհանրապես, մոռացիր, աղջիկ ջան, տղա ջան, այդ հեռուստացույցը մոռացիր այդ ժամերին, երբ որ կլինի կրթական հաղորդում, պապան մաման քեզ կնես տասնենք, ասեն նայիր այդ հաղորդումը։ Իսկ դա բոլորովին քեզ դա աղբ է, դա աղբ է, որ դա նարկոտիկ է, ես կարող եմ ասել, դա մարդկանց դմբրացնելու միջոց էր այդ սերիալները։ Չգիտեմ հիմա շարունակվում են, չեն շարունակվում, ազնվորեն եմ ասում, չեմ նայում հեռուստացույց։ Չեմ նայում հեռուստացույց, ցավալի է միգուցե, որ ասում եմ չեմ նայում, բայց չեմ նայում։ Մեր զրույցի սկզբում նշեցիք, որ ձեր ներկայացուցիչության մեջ է մտնում նաև հանդիսավարի աշխատանքը։ Վերջերս նախագիծ էր մշակվում, որ հանդիսավարները պետք է հարկմուծեն, հարկային դաշտում։ Ինչո՞ւ ցույց մի են հանդիսավարները։ Ինչի երկիշները չեք ասում, առաջին հերթին երկիշները պետք է մուծեն, որ ասենք մի երկ երկելու համար գնում են $2000 փող են վերցնում, մենք ինչ-որ կոպեկներ ենք վերցնում, դրա համար պետք է, բայց ես ճիշտ ասած առայժմ դեմ եմ դրան, հա, թող լինի աշխատանք, ես վճարեմ, բայց քանի որ աշխատանք չկա այսօր, այդքան աշխատանք չկա, և շատ-շատ բաներ ասենք գնում ենք, ասենք մեր ընկերներն են խնդրում, վարում ենք որպես նվեր իրանց համար, ասենք թե իմ ասենք Քավորի երեխայի հարսանիքն է լինելու, ինձ խնդրել է, ոնց կարող եմ մերժել, իմ հարազատների, հարազատի պես արդեն 25 տարվա ընկերներ ենք մենք իր հետ, նման բաներ լինում են շատ, կողքից նայողները կասեն, օյ, աշխատում են, փող են աշխատում, ինչի չեն վճարում, չէ, թող լինի իրականում այդ աշխատանքը, ես դեմ չեմ, այո, պետք է վճարենք, բայց թող լինի այդ աշխատանքը, ու դա թող այդքան էլ հանդիսավարների վրա չգնա, հանդիսավարները ամենակոպեկներ աշխատողներն են համեմատաբար մեր կարկառուն աստղերի, շոու բիզնեսի երկիչների։ Հավատացեք, ես երկիչների մասին չէի մոռացել, ու բայց ձեր գործունեությունից սկսեցի հանդիսավարներին։ Դուք քչերը դիտեն, որ մասնագիտությամբ դերասան եք։ Այո։ Բայց հետաքրքիր է, որ ձեզ չենք տեսնում ֆիլմերում, նման ցանկություն երբևէ։ Ֆիլմեր, ցանկություն կա, ֆիլմերում չեմ, որ ասեմ, նկարահանվել եմ երկու անգամ ընդամենը, մի քանի տարի առաջ, մեկը ճիշտ ասած իմ համոզմունքների դեմ գնացի, ինչ-որ սերիալ էր, դատավորի դեր էր, ասեցին, արի, բան, ասեցի, լավ, կամ ուղղակի հետաքրքրության համար, համ էլ տեսնամ ինչա, հասկացա, որ անիմաստ է որևէ սերիալում նկարվելը, նկարվեցի, անցավ, գնաց դա, բայց մի հետաքրքիր դեր ինձ վստահեցին մի ֆիլմում, որը կոչվում է Առաջին դեմք։ Առաջին դեմք ֆիլմում ինձ վստահվեց Հայաստանի Հանրապետության նախագահի դերը, գործող նախագահի դերը, որ վերջում այնտեղ փոքր էպիզոդ է, բայց հետաքրքիր էր, իմ կինոկարիերան սկսեցի նախագահի կերպարից, տեսնենք կյանքում ինչպես է լինելու։ Կյանքում։ Կինոկարիերան մեծ հաճույքով, մեծ հաճույքով, որովհետև իրոք ինչքան ես կարոտում եմ հեռուստատեսությունը, այնքան էլ կարոտում եմ դերասանությունը, միշտ դերասանություն չսիրեցի այդ խոսքը, դերասանությունը, դերասանի մասնակիտությունը, միշտ թատրոններ եմ գնում, ներկայացումներ նայում եմ և բավական ակտիվացել են մեր թատրոնները, ուրախալի է, այ աշխուժություն կա, շատ ուրախալի է, կինոներ եմ գնում, կինոն առայժմ չէի ասի, որ շատ ակտիվ է, ամենայն դեպս վերջին տարիների ընթացքում բավական քնած էր կինոն։ Իսկ այս նոր ֆիլմերը հավանում եք, նոր ռեժիսորների ձեռագրերը։ Հնել ջան, որ ասեմ, նայել եմ ինչ-որ ֆիլմեր, սուտ կլինի, Լորիկը նայեցի, Միքայել Պողոսյանի, բավական լավ ֆիլմ էր, հետաքրքիր նայվեց, բայց գիտեք ինչ, շեդևրներ չկան, այն գլուխգործոցները, որոնք ստեղծվել են հայ ֆիլմ կինոստուդիայում, ի դեպ շատ է սիրտս ցավում կինոստուդիայի համար,
Եվ շատ ափսոս, որ առ այսօր մենք չունենք մեր հայ ֆիլմ կինոստուդիան, անունը կա, ոչ մի բան մեջը չկա։ Այո, նախաձեռնող խումբ կա, չգիտեմ ներկայիս իշխանությունների հետ ինչ հարաբերություններ ունեն, խոսել են այդ թեմայով, դեռ չեն խոսել, ակտիվ են, այո։ Չգիտեմ, ես եղել եմ հայ ֆիլմ կինոստուդիայում վերջին տարիներին եւ լացս եկավ, այնտեղ կարելի է նկարել միայն ավազակների մասին, ինչ-որ հանցագործների մասին, սերիալներ, ինչ էլ անում էր այն տարիներին Արմենիա հեռուստաընկերությունը, քանի որ իրեն էր պատկանում հայ ֆիլմը։ Իր սերիալները ամբողջությամբ նկարում էր այդ փլատակների մեջ, այդտեղ շատ ցավալի է, որ նայում ես այդտեղի, նախ որպես թանգարանային նմուշ մենք չպահեցինք մեր հին հայ ֆիլմը, ավիրեցինք լրիվ Տերյանի վրա այդ հյուսիսային պողոտայով, դա թանգարան էր, չէր կարելի, գոնե մի հատվածը պետք էր պահել եւ սարքել հայ ֆիլմի թանգարան, ուրիշ բան պետք չէր անել այդտեղ, սարքեին այդտեղ հայ ֆիլմի թանգարան, որ մարդիկ իմանային, ահա այստեղ նկարահանվել է Պեպոն, այստեղ նկարահանվել է, ասենք, պատվի համարը, մյուս այդ ֆիլմերը, գլուխ գործոցները այստեղ են, այդ հանճարները այստեղ են ման եկել, վերացրեցին, պետք չի, ինչի՞ համար, մշակույթ ուննա պետք։ Այսօր գիտեք, ինչ Շարլ Ազնավուրը, որ կյանքից հեռացավ, ես մի բան էի գրել, ասեցի, ես համոզված եմ, որ Շարլ Ազնավուրի անունը մնալու է ոչ թե դարերով, այլ հազարամյակներով, այնպես ինչպես մնացել է Նարեկացու անունը եւ իր ստեղծագործությունները, այնպես ինչպես մնացել է, ասենք, Քուչակ, այնտեղ Մեսրոպ Մաշտոց եւ այլն, մեր հին շարականները եկել հասել են մեզ, չէ, այդպես էլ Ազնավուրն է մնալու հազարամյակներով եւ նման արվեստագետներ հիմա երկրորդին, որ ասեք, կարող է չկարողանամ նշել, պարզապես, շատ ափսոս էր։ Պարոն Քոչարյան, որպես հեռուստատեսության մարդ, ես ուզում եմ մեր վերջին հարցն էլ հեռուստատեսությանը առնչվի, այսօր մրցակից ունի հեռուստատեսությունը, համացանցն է, ինչ պետք է անի, նախ որպես մրցակից տեսնում եք համացանցը հեռուստատեսությանը, անկասկած, ու ինչ պետք է անի հեռուստատեսությունը, որ կարողանա մնալ, այսպես ասած, ջրի երեսին։ Ներ ջան, հեռուստատեսությունը էլի պետք է շարունակի պատրաստել որակյալ հաղորդումներ, կրթական հաղորդումներ, քանի որ համացանցը համացանցով, բայց ասենք մարդիկ կան, որ մնում են հեռուստատեսության գերին, այսպես ասած, եւ օրինակ մանավանդ ավակ սերնդի ներկայացուցիչները, մեր պապիկը հեռուստատեսության արչիվ է ամբողջ օրն ստաց, ինքը համացանցում ճիշտ է, Facebook-ում գրանցված է, բայց ամենայն դեպս հիմնականում այնտեղ է, բայց այդ նույն հաղորդումները այսօր տեղադրվում են համացանցում։ Եվ եթե ես իրենից ասենք լսում եմ, որ այս հաղորդումը լավն էր, ինչ-որ դրական բան եմ լսում, հետաքրքիր է իմ համար, ասում լավ, ասում եմ երկու օր գտնում եմ, նայում եմ էլի այդ հաղորդումը, էլի հեռուստատեսության պրոդուկտ է դա, արտադրություն է դա, այնպես որ հեռուստատեսությունը չի կարա հետ խույս տալ այս ամեն ինչից, քանի որ դա իր, այսպես ասած, ճակատին գրված է, նա պարտավոր է ստեղծել կրթական հաղորդումներ, պարտավոր է դասցիրակել սերունդներ, մեյմունությունով չէ պետք զբաղվի հեռուստատեսությունը, համացանց շատ ենք այսօր, ամբողջ օր համացանցում ենք, համաձայն եմ, բայց ասենք իմ մոտ համացանցի վրա այդ լեյբլները արդեն կա, լոգոները հեռուստատեսությունների, եթե պետք է լում խփում եմ վրան օնլայններով, մտնում եմ ինձ մի անգամից նայում եմ, ասենք որովա հաղորդումն է պետք, ինչ է պետք, նայում եմ, իմ հետ էլ հաղորդումները որ պատրաստում են շատ հաճախ չեմ հասնում եթերում նայեմ, հետո արդեն համացանցում նայում եմ, նույնիսկ վերցնում եմ, դնում եմ իմեջի վրա, էլ արդեն մշտական մարդիկ կարողանում են նայել, իմ ունից կազատվենք, եւ ես ցանկանում եմ մեր ժողովրդին իրոք որպեսի սիրեն միմյանց առաջին հերթին, սիրեն իրենց երկիրը, եւ այն մարդիկ, ովքեր փնովում են այսօր, ասենք այսօրվա իշխանություններին, այն մարդիկ, ովքեր սկսում են չհասկանալով, գիտեք, ի՞նչ, այդ մարդիկ երկու մասի են բաժանված, այն դրանք հիմնականում նախկին իշխանության ներկայացուցիչներն են եւ անգրագետ լրագրողները, շատ շատերը կան դրա ցավոք սրտի դրանց մեջ, կան փայլուն լրագրողներ ունենք այսօր, լավ լրագրողներ ունենք, որոնք որ զգում ես աշխատում են, բայց դրանք էլ կան այդ թափթփուկները, այդ մարդկանց ուզում եմ մի բան խնդրել, գիտեք ինչ, երբ որ փնովում եք իշխանություններին, դուք առաջին հերթին փնովում եք ձեր երկիրը, փնովում եք ձեր ժողովրդին, մի արեք այդ բանը, մի վերցեք այդ մեղքը ձեր վրա, այս ժողովուրդը շատ տարապանքներ է տեսել, թողեք, թող ոտքի կանգնի, իսկ դուք պատասխան եք ավելովե ձեր մեղքերի համար։
Thank you.